44 օրն էլ մենք մարտի մեջ ենք եղել։ 44 օրյա պատերազմի միջով անցած Շարքային Բաղդասարյանը հոգեվերականգնողական կենտրոն էր ընդունվել հոգեբանական ծանր վիճակում, հետտրավմատիկ սթրեսային խանգարման ախտանշաններով։ Բժիշկ մասնագետների ու հոգեբանների հետևողական բուժման արդյունքում ռազմական գործողությունների հետևանքով ի հայտ եկած հոգեկան ծանր ցնցումներն ու սթրեսը Գևուշն արդեն հաղթահարել է։ Այժմ բուժման վերջին փուլում է։ Նորից վերադառնալու եմ, շարունակելու եմ ծառայությունս, մի տարի է մնացել։ Ու էլի վերադառնալու ենք ծառայության նույն կերպ, էլի նույն պատրաստականությամբ, նույն մարտական ոգով պատրաստ ենք լինելու հաջորդ առաջադրված խնդիրների կատարմանը։ Բանակում մասնագիտությամբ հրետանավոր զինվորը մարտական բազմաթիվ խնդիրներ է հաջողությամբ կատարել, պարգևատրվել Արցախի մարտական ծառայության մեդալով։ Ամեն պարգևատրում ինքը ավելի է քեզ պարտավորեցնում, որ պարտքը դու հայրենիքի նկատմամբ կամ քեզ առաջադրված առաջադրանքները ավելի արժանապատվությամբ, ավելի որակով կատարես։ Պատերազմն անցյալում է, սակայն մարտական հուշերը դեռ թարմ են։ Ռազմի դաշտում տեսածն ու ապրածը Գևուշն ամփոփում է վերհիշելով ամենատպավորիչ դեպքերն ու դրվագները։ Ամենահաջող մարտական խնդիրը եղել այն, որ թշնամու մեծ քանակությամբ զորք ենք ոչնչացրել D30 հրետանային մարտկոցով, իսկ ամենատպավորիչ դրվագը եղել այն, որ հրաշքով փրկվել եմ, հենց ասած իմ հրամանատարական կետից արկը մի քանի մետր են կողմ անկել ու ոչ մի բան չի պատահել ինձ։ Պատերազմական օրերի ծանր ապրումների մասին են պատմում նաև Գևուշին տեսակցելու եկած ծնողներն ու մյուս հարազատները։ Ճիշտ է, որպես մայր ինձ համար դժվար էր, բայց դե հայրենիքն էլ է թանկ ինչպես զավակը։ Ես ուսուցչու եմ եւ իմ աշակերտների մեջ էլ միշտ սերմանում եմ սեր դեպի հայրենիքը։ Մանկավարժների ընտանիքում հայրենասիրական արժեքներով դաստիարակված Գևուշի ծնողները նաև նկատում են, թե իրենց որդուն եւ թե պատերազմի մասնակից մյուս զինվորներին հետտրավմատիկ հոգեվերականգնողական կենտրոնում ցուցաբերվող հոգեբանական աջակցության եւ բուժման արդյունքները առավել քան նկատելի են։ Եվ անձնակազմը, եւ մոտեցումը, եւ ամեն ինչը, երբ որ տեսնում ես քո երեխային արդեն մոտը փոփոխություններ, հա, չես կարող ուրիշ բան ասես։ Միայն դրականը։ Միայն այն, որ տեսնում եմ աչքերի արտահայտությունը փոխվել է, դա միանշանակ այդպես է։ Գևուշի պես այստեղ բուժում է ստանում նաև զինակից ընկերը Գարեգինը, որի ծնողները եւս ընդգծում են, թեև պատերազմը չարիք է, սակայն այդ օրերի սարսափն ու տագնապը այսօր արդեն փոխարինվել են հպարտության զգացումով։ Ես կարծում եմ, որ ամեն ծնող դա գիտակցում է, որ իր երեխան պետք է գնալ, մասնակցեր, իհարկե Աստված կանչելով, որ այս ամենը կարողանան հաղթահարեն եւ անվտանգ գան, միայն հպարտություն եմ ապրում։ Ես շատ հպարտ եմ, որ ի դեմս իմ տղայի եւ մյուս բոլոր զինվորների փառք ու պատիվ իրենք հաղթել են, այդ զինվորները հաղթել են հաստատ իմ տրամադրությունը, իմ տրամաբանությունը դա է։ Ինքը պարտքը իր պետք է կատարի միջև վերջ։ Ինքն էլ է դա ուզում, ինքն էլ սպասում անհամբեր, թե երբ պետք է գնա միանա իր ընկերներին։ Առաջնագծի ամենաթեժ ուղություններում մարտնչած Գարեգինը նույնպես բուժման վերջին փուլում է, հոգեբանական ծանր մղձավանջներն արդեն անցյալում են, շուտով կրկին շարք է վերադառնալու։ Այն ամենաանհավանական ու ամենադժվարին ես արդեն հաղթահարել եմ ու անցել եմ ու այսքանից հետո ես ավելի մեծ ցանկություն ունեմ այս ծառայությունը շարունակելու ու ոնց որ պետք է ավարտին հասցնելու։ Ձմռան ճերմակով պարուրված Դիլիջանի գեղատեսիլ բնության գրկում Լեռնային Հայաստան առողջարանի տարածքում գործող հետտրավմատիկ հոգեվերականգնողական կենտրոնում զինվորներին հոգեբանական աջակցություն է ցուցաբերվում պատերազմի առաջին օրերից։ Տղաների հետ աշխատում են հոգեբաններ, հոգեբույժներ, նյարդաբաններ, ֆիզիոթերապևտներ, ինչպես նաև կամավոր քաղաքացիական մասնագետներ։ Յուրաքանչյուրի խնդիրն այստեղ անհատական լուծում է ստանում։ Մենք համալիր ձևով ենք կազմակերպում իրանց բուժօգնությունը, այստեղ կատարվում է եւ հոգեբանական անհատական աշխատանքներ զինծառայողների հետ, կատարվում է պսիխոթերապևտիկ աշխատանք, ֆարմակոթերապիա, անգամ մենք վերջերս արդեն սկսել ենք նաեւ երաշտաթերապիա կիրառել։ Մասնագետների ջանքերն արդեն արդյունքներ տվել են, բազմաթիվ զինծառայողներ լիովին ապաքինված շարք են վերադարձել։
Այս 2-3 ամիսների ընթացքում մոտ 400 զինծառայող ենք բուժել եւ շարք վերադարձրել։ Մենք այստեղ երկու հիմնական խնդիր ենք լուծում։ Նախ առաջինը բուժելով հիվանդին, բուժելով զինծառայողին մենք կարողանում ենք բարելավելով նրա կյանքի որակը շարք վերադարձնել եւ հետագա ծառայությունը արդեն իրականացնում է շատ ավելի բարվոք վիճակում, հոգեբանական պատրաստված ավելի վիճակում։ Եվ երկրորդ խնդիրը, որը նույնպես շատ կարեւոր եմ համարում, այս փուլում բուժելով հիվանդությունը մենք կանխարգելում ենք հետագա տարիներին իր կյանքի հետագա տարիների ընթացքում հետտրավմատիկ ստրեսային խանգարման ձևավորումը։ Թողգնդապետ Թունյանի խոսքով զինվորների ապաքինման արագ ու դրական դինամիկան նաև բուժման նորարարական մեթոդների կիրառման արդյունքն է, որոնցից է հոգեբանական օգնության biofeedback մեթոդը։ Սարքավորման միջոցով հոգեբանը իր աշխատանքի ընթացքում կարողանում է հետադարձ կապ ապահովի պացիենտի ֆիզիոլոգիական որոշակի ֆունկցիաների կառավարման հետ։ Կապույտ գծով երևում է պացիենտի շնչառությունը, թե ինչպես է ինքը կատարում։ Սարքի դրական կողմը նրանում է կայանում, որ ինքը կարողանում է տեսնել, թե ինչ է կատարվում իր ներսում։ Այսինքն իր հոգեբանական վիճակը տեսանելի է դարձնում։ Զինվորներից յուրաքանչյուրը յուրովի է հաղթահարում հետպատերազմյան սթրեսն ու հոգեբանական տրավմաները, ընդգծում է հոգեբանը շեշտելով։ Բավականին հաջողություններ ունենք եւ նույնիսկ արդեն երկրորդ, երրորդ սեանսից հետո տղաների մոտ բավականին փոփոխություն է լինում եւ իրենց այդ պատկերների հետ կապված անհանգստացնող պատկերների, մտքերի, հույսերի եւ քնի խանգարումների փոփոխությունը միանշանակ տեսանելի է։ Ես անձամբ ինձ արդեն իմ վրա, ասենք, լավ եմ զգում ինձ, էլի, այլ չկա այն լարվածությունը ու չկա այն շատ այն մտածմունքները, ինչը կար նախքան ստեղ գալը։ Զինվորների պայքարն այստեղ մի նպատակի համար է՝ օր առաջ ապաքինվել ու շարք վերադառնալ, բանակի մարտունակությունն ամրապնդելու, զինվորական ծառայության հետ պատերազմյան էջը նորովի ու նոր լիցքերով մեկնարկելու համար։ Հովհաննես Պարաշյան, Արշակ Խաչատուրյան, Զինուշ։